Blowjob was pekci to blowjob yurasinu men mikroskop blowjob cocktail en keser patrastelu blowjob tarkan vuma bats shat dzhvara tarkan vum Khi ayren vots ab blowjob Papa bats kharnuma martuge chi ishum et cocktailere Baratsas yes kumonam esor patrastelam blowjob cocktail vobshe cocktailne nishanakuma kharnavats yer khmishknere blowjob cocktail linela shotov shotov mer melen koshum cocktailer kapchun inch mech alatsum kharnovats yer khmishknere koshume cocktailer yankamits sarkeloyn aisor 3 hat cocktail khan yor nan pokren me at lrasnelu hamar karank sarken 3 hat miankamits khujur shotov amatusum vorov hetev cocktailer kan vorom shotov en matusum esi darnuma me at mez cocktail yor naymes kayla 3 hat miankamits khumen me at cocktail Ամիսը մեկ է կարելի խմել։ Ուճուր խմելով։ Դասական ռեցեպտով գրված է, որ 15 մլ պետք է լցնել սրճի լիկյոր, 15 մլ պետք է լցնել Irish cream լիկյոր, մի խոսքով լցնում ենք կեսի չափով, կեսի չէ, 1/3-ի չափով, 1/3, 1/3, 3 հատ ինգրեդիենտը մեջ մտնում, հավասար բաժանումը ստանում ենք, դառնում ենք 1/3։ Քիա շերտեր բաբշե կանգնում կոկտեյլներ, շերտեր կանգնում է, որտեղ քաղցր խմիչքները իջնում են ներքև, վերևում մնացածն են կարում են իրենց վրա նստեն։ Տարբեր տարբերակներ որ կարող լցնեք շերտը կազմելու համար շերտը բռնելու համար ես շոթը թեքում եք ես նստում այլի վրա էլի ոնց պարասատն եմ ագնիտուշիտ եմ բերեմ մեջը վանիլ շոկոլադ կարամել ասենք աշխարհում ինչքան համով բան կա լցրել այդ խմիչքի մեջ դա ոչ մեկ ոչ մեկ ինչի բան ասում են այն այս ես նայում եմ կամ նայում ես տենում ես որ ցենց են ասում դեթալի վրա ենք լցնում էլի շերտակային բարձր էլի նույն շաքարի հաշվի կա կապ չունի ոնց է լցնում ես ոնց լցնեմ ես էլ լցնում եք մարդը տունը գտնեք ձեր սերվիսի մեջ գնվիրացել են այս բարմենական ծորում ան ծորում ա տասիբը որն է ծորուշկի ալինը Հիմա ավելացնում ենք սերուսկը, սերուսկը իմ մոտ խփած է։ Հիմա սառոց որ գցեք, չի խանգարի, համ սառածնի, համ հեշտ կլինի էլի խփել։ Կավելացնեմ թարմ սերուսկ, համ ավելի համով է հաստատ, համ ավելի դանդաղ։ Համ սիրուն, համ համով ամփոփի շերտը բնում։ Այս կոկտեյլը պատկանում է All day կոկտեյլների դասին, blowjob-ը կարելի է խմել առավոտյան։ Հա, առավոտյան սովածպորին կարելի է խմել նախաճաշին, այդ նույն առավոտյանը, այդ կոճմա նախաճաշ։ Հետո ցերեկը կարող ունեք, հետո իրիգունը մի հատ կարող խմեք blowjob-ը, որովհետև առավոտյան հատկապես նա ունի սուրճային մաս, որը հաղորդում է ամբողջովին էներգիան։ Այդ ձեր որ տրամադրությունը բարած է լինի, ոնց կողինի համար կարա վատը։ Հաղորդում է էներգիան այդ ցախ։ Blowjob-ը կարելի է ընդունել առավոտյան, չէ՞, որովհետև նա ունի մաս սրճային, որը առավոտյան բոլորն են սուրճ են խմում։ Ունի քաղցր մաս, որը տալու է ձեզ ամբողջ օրվա համար էներգիա, չէ՞։ Փափուկ, այնպես օթային, բազդուշնի մի հատ մոմենտ ունի, որը կոչվում է սլիվկի խփած։ Հայերեններ է։ Ինքը ամբողջ օրվա տրամադրությունը կբարձրացնի։ Այս բլոջոբները սարքելու, խմելու տարբերակներ կան։ Տարբերակներից մեկը ցույց է տալու հիմա Վեներա խմցունն է։ Գնաց ասեմ։ Գնաց մոնրա։ Սիմա նորմալ ցույց տում ես, ոնց է խմում։ Այս կոկտեյլը ոնց են խմում բաբշե, ցույց տու։ Ոնց խմել ես կոկտեյլը օրինակ։ Ախորպես խմի մի հատ էլի։ Գնաց խմեք, որ աղջիկներ, որ դաժը թասիբն են պահում, դաժը մեռնելու։ Ոտրման ցույց տու մեզ, ոնց է կարելի խմել blowjob cocktail-ը։